Բայց փաստն է, որ իրենք կայացրեցին, կայացրել են որոշում, ըստ որի պարոն Սեդրակյանը թույլ է տվել էթիկայի խորհրդին։ Այսինքն, ըստ որոշման, դա ընդհանրապես ստացվում է, որ կոչ է լինելու, որ պատգամավորը այսուհետ հարգալից վերաբերմունք ունենա գործընկերների և լրագրողների նկատմամբ։ Ինչքանով է ըստ քեզ դա հաջողվելու աշխատելու։ Ըստիս բոլոր դեպքերում դա արհեստական որոշում է, որովհետև իրենք չեն կարող 50-ից մարդու համար կայացնել մի այնպիսի որոշում, որ այդ մարդը այսպես սկսի հաշվի նստել էթիկայի կանոնների հետ։ Ինքը էթիկայի կանոնների հետ կարող է հաշվի նստել հավանաբար ազգային ժողովի պատերից ներս, հավանաբար այլ մարդկանց ներկայությամբ և հավանաբար որոշ մարդկանց հուշելով տեղում։ Բայց ինքը չի կարող էթիկայի կանոնների մեջ մնալ 24 ժամ։ Հավանաբար այդ նույն պատճառով հանրային ժողովի որոշումը կարելի է գնահատել զրոյական։